Ja, det är Երկու տարվա ընթացքից հետո պետության կողմից վերսկսվել է օգնություն գյուղին ծրագիրը, ըստ բնակիչների թվականագի ինչպես նախկինում էր բաշխվում է յուրաքանչյուր գյուղին հատկացված համապատասխան գումարը։ Փետրվարի 2-ին խորհրդարանի մեծամասնական պատգամավոր Հենսել Մկոյանը եւ ախալքալաքի մունիցիպալիտետի ղեկավար Մարմիններն այցելեցին Խանդո գյուղ։ Խանդոյի մշակույթի տանը տեղի ունեցավ ժողով, նախագահ հնդրվեց Վարդան Խաչատրյանը։ Նախքան օրակարգի մասին ներկայացվել է խանդոցիների հարցերին ի պատասխան պարզաբանվեց ավտոտեղ ծննման ծառայության հետ կապված հիմնահարցերի մասին։ Խանդո գյուղին հատկացված գումարը կազմում է 20,000 լարի, քանի որ օգնություն գյուղին ծրագրի հիմնական նպատակը գյուղերում սոցիալ-տնտեսական ոլորտին վերաբերվող հարցերի լուծման համար է նախատեսված։ Ուստի և խանդոցիները բուրն ու թեժ բանավեճերով քննարկեցին, թե որտեղ է ծախսվելու տվյալ գումարը, առաջնային ինչ հիմնախնդիրը գյուղում լուծվելու։ Հարցերը մեկն է գյուղի մեջ ճանապարհներն է։ Սարյանը գիտե։ Սկորին երկու կաչի։ Սկորին մեր գերը։ Խաչատրյան Վալոդը։ Անգա ոդկը ջարդեց։ Շտաբողություն զանգեցին, չէ գնա քաշտաբողությունը։ Հարելով, չարճվելով այդ ցեղի միջին փելեն կետ մեկն այդ մարդուն բարձր տարել քաղաք։ Այսի անցած կարունը։ Կարունա չէ, աշու։ Կարուն դուր էր։ Ինչ կուզեմ ասել, շատ հարսապելի վիճակ է գյուղի մեջ ճանապարհները։ Ոչ տաքսի գնա դարվիկս կա, ոչ մեքենա գնա կա։ Շատ կներեք, մեր օպեմա։ Թող պեսոկը լեսնեն, մի կողենք, մի հավասարցնենք, մի կաշխատենք ծերի։ Մենակ պեսոկը փիլիս։ Այստեքսեմ։ Մենակ պեսոկը փերեն լեսնեն ճանապարհներ։ Մի կաշխատենք, մի կողենք գետը։ Հողա ծերը։ Այդ փողը ժողովուրդին չենք հավաքվել։ Ինչի եք եկել։ Դուք ինչ ըխուզեք, այդ ծեվիա պիտի օգտագործեք այդ փողը։ Գուզեք ճամփաներ ենել, հարց չկա, այսօր որոշեք կոր։ Ճամփաները պիտի ենեք, կենեք ճանապարհները գերի։ Առաջ քաշվեցին գյուղամիջյան ճանապարհների բարենորոգման, մոտ 30 ընտանիքներին խմելու ջրով ապահովման, ոռոգման համակարգի հետ կապված հարցերի կարգավորման, մանկապարտեզի գյուղի արարողությունների տան վերանորոգման հետ կապված ու այլ հարցերի մասին։ Խանդո գյուղում խնդիրները բազմաթիվ ու բազմաբնույթ են։ Երիտասարդների կողմից եղավ առաջարկ դրված գումարով մարզագույքի ձեռքբերման մասին։ Բուրըն քննարկումներից հետո խանդոցիները միաձայն որոշեցին իրենց գյուղին հատկացված գումարն օգտագործել համելու ջրի հիմնահարցի լուծման և գյուղամիջյան ճանապարհների բարեկարգման նպատակով։ Գումարը նախատեսված է գյուղին հատկացված 20,000 լարի։ Ընդհանուր ժողովի մեր վերջնական որոշմամբ գումարը պետք է ծախսվի խմելու ջրի և գյուղամիջյան ճանապարհների համար, մոտ 15,000 հատկացվելու է խմելու ջրի, 5,000 ճանապարհի գյուղամիջյան ճանապարհի շինարարության համար։ Բնականաբար խնդիրները շատ են, քանի որ գումարը նախկինի համեմատ ավելի քիչ է, ինչպես գիտեք, 2 տարի ընթացած էր գյուղամիջյան ծրագիրը, նորից վերականգնվել է, իսկ այդ աշխատանքները, որը կապված հարսանյաց տան շենքի հետ կապված, դա կատարվել է 2-3 տարի առաջ է կատարվել, ու ժամանակին նորոգման աշխատանքները ցալդերին էր կատարվում, դրա համար էլ որակը շատ վատ էր, ուստի նորից խնդիրներ կան գրգին աշխատանքներ դանելու այնտեղ նույնպես։ Անպայման, մենք դիմել ենք, որպեսզի թերությունները իրենք գրգին վերանայեն, վերացնեն։ Գումարը բնականաբար շատ քիչ է այս խնդիրներ լուծելու համար, աշճանաբար պետք է մենք քայլ առ քայլ պետք է այդ աշխատանքները մենք տանենք։ Այս կուլտուրայի տունը, որտեղ մենք ժողով անցկացրինք, 6 տարի առաջ է կատարվել կապիտալ վերանորոգում, ուստի արդեն այստեղ էլ անհրաժեշտություն կա վերանորոգման աշխատանքներ կատարելու, և դիմել ենք նաև գազաֆիկացում անցկացնելու համար, անցյալ տարի դիմել ենք, կրկին հետևողական պիտի լինենք, որպեսզի այստեղ գազաֆիկացում լինի, որպեսզի մեր երեխաները պարապեն, այստեղ պարեն, սովորեն, ցանկալի կլինի հնարավորության դեպքում շրջանից ինչ-որ միջոցներ հայթայթվեն, որպեսզի մեր խնդիրները քիչ թե շատ լուծվեն։
Խորհրդարանի մեծամասնական պատգամավոր Հենզել Մկոյանի եւ մունիցիպալիտետի ղեկավարների հաջորդ այցը Ալաստան գյուղում էր։ Ալաստան գյուղի բարերարների կողմից կառուցված շքեղ ու հարմարավետ հանդիսությունների սրահում տեղի ունեցավ ժողովը։ Նախագահ հնդրվեց Պողոս Երոյանը։ Ալաստան գյուղին հատկացված գումարը կազմում է 16,000 լարի։ Ալաստան գյուղում եւս հիմնախնդիրները բազմաթիվ ու բազմաբնույթ են, ինչ ղեկավարության հետ հանդիպում է գյուղապետ Արթուր Իրիցյանի գլխավորությամբ։ Տեղի ունեցած քննարկումների ժամանակ կազմվել էր համընդհանուր կարծիք գյուղի ամենաառաջնային հիմնախնդրի որոշման, այն է խմելու ջրի մասին։ Ինչ կուզեմ ասել, ժողովուրդ ջան, կամաց-կամաց ամեն ինչ կերելի։ Գլխավորը դուք գիտեք, որ ճանապարհին հարց է խանդոն, այս տարի փոքր խանդոն կասնի ճամփան, մենք ծրագրով մտցել ենք, որ մինչև 20 թիվը, 21 թիվը ամենաուշը, որ Ալաստանն է կայդ ասֆալտը հասնի երթատեպի Գոգիա, որ գիտենաք, դա արդեն մենք գրել ենք, մտցել ենք ծրագրի մեջ, ու քանի որ վիսակա գորնի Ալաստան գյուղը իրեն հասնիկը, որ մինչև 20 թիվի վեր 21 թիվի սկիզբը անպայման ասֆալտավորում է լինի։ Մեգալ հարցերը մենք եկել ենք, որ իմանանք ձեր կարծիքը։ Դուք որոշեցեք այդ 16,000 ինչու դու օգտագործեք։ Մենք քնտրեմ գը։ Կոնկրետ արդեն երևի ձեր մեջ դուք որոշել եք։ Կոնկրետ ինչ որ գուզեք, ծախսեցեք այդ փողը դոր համար։ Մի առաջարկում ունի։ Մի առաջարկում։ Եթե էլի ունին, այն մի հավ։ Գարեք, ես դեք չտեր ժամանակը ժողովուրդ ջան, չէ՞, մենք որ հավաքվանք թեթև ժողով էինք, այդ բանը 8000-ի մոմենտն էր, այստեղ բանը չէր եղել, էլի։ Ժողովուրդը որոշեցին մեր խմելու ջուրը։ Ես ներգաղացել եմ խմելու ջուրը։ Հուսելով գերի մեջ։ Հա, գերին, չէ, դրսից քալող եմ, մտնող եմ։ Մեր ջուրը շատ քիչ է, էլի։ Այդ որ համար այնտեղ մենք մեր լինիան ունենք, չի աշխատի հայ, մենք լինիան ուզենք քչեմ նորոգել, թե ժողովուրդը ուրիշ նոր է։ Երբ աշխուր գա, աշխուր մի աշխուր։ Եթե ժողովուրդ նոր ուրիշ միտք ունի, բաժանստա, մենք ոչարենք։ Օգնություն գյուղին ծրագրի շրջանակներում սոցիալ-տնտեսական հիմնախնդիրների կարգավորման ժամանակ շինարարական աշխատանքներն իրականացնող կազմակերպությունները կամ մասնագետ անհատները ցանկալի է, որ լինեն տվյալ գյուղերից։ Մենք այսպես որոշել ենք մեր պարոն քաղաքապետին Սակրեբոլոյի նախագահին, որ անպայման գեղեն այդ մարդը կատարող է, լուրջ մարդ, հանգած չմեծ։ Եթե մասնագիտության խնդիրը գերեզմա գործերում է, երկու վարիանտն է մեզի հնարավորություն տվել են՝ ուղղակի միանգամից մարդու հետ թողովոր կրենք կամ կենենք բանը տենդերի միջոցով։ Կարող են մեզ աշխատանքով մասնագիտություն բան ուզել են, խոսքին ջրի գործը, պակետ ենենք այդ ջուրը 15 գեղինը, մենք տենդեր ենք կայդարենք, ու եթե գտնենք որ անպայման գեղացիկ կուզեն, որ դա եթե այդ գեղին մեջ լավ սպեցիալիստ կա, ջրեն լավ հասկացող թողին, կենե որ եկման գեղացուցա պատասխան դա, որ որակով է կատար, ինչի՞ դասի մարդերը նոր խանդո դեսար մեգալ գեղերեն գործեն են, էսա բելելեր սավաղը տապել է, կարիչը բելել է, պրիորիտետը տված է մի բանին, եթե մենք պակետներով ենենք, այսինքն կարգին ստրայտելի ձերքային որակին հետևելը հեշտ կլի մեր գումը, որակին եւ ծախսին եւ ամեն ինչում։ Եթե դուք գտնիք, որ դուք գեղեն բիլին են, էլի պրոբլեմ չունի։ Կամիսակը ստեղծեք սիրուն, կենեք, ինչ որ անհրաժեշտ է։ Արեմոդիչ մենք տարբերություն ինչ ենք ունեցել նախկին ներերով։ Հաշեցեք նոր խանդոնա խոսանք։ Խանդոյի հաշվարկով իրանցը 20,000 է, սա աշխատավարձ հասկացողություն, մենք կենանք չգերեմ մեզի։ Այսինքն մենք եթե իրանցը ուղիղ կարող ես մետնի տուբա բան առնել ու փորել էլի։ Հա, ծախսեն ինք ինչ որ տոգոսի մոգոսի աշխատավար չեն ուզել, էլի։ Չէ, եթե գեղինն է, այդ մենով մենք մեզի մենք խավետ ենք ունեցել, օրինակ շատ է եղել։ Հիմի նույնը, եթե սեկտալը աշխատան, բաժանում։ Եթե դուք ցանկացած որ բանդար գեղին մշակելու վախտը բեր, դուք կորոշեք։ Կամ կունենանք հետները, իրականը ձեր կարգի աշխատավար հաճ չկա։ Կենենք ինձևոր ձեր սայդին դուք։ Ձեր ուզածով։ Ճիշտ է։ Ալաստան գյուղի բնակիչները միաձայն ընդունեցին որոշում, որ պետության կողմից իրենց գյուղին հատկացված 16,000 լարին ծախսվի խմելու ջրի հիմնահարցի լուծման համար։ Ալաստանցիների կողմից եղան հարցադրումներ նաև այլ թեմաների շուրջ, ընդ որում ավտոտեղծանման ծառայության հետ կապված։ Յուրաքանչյուր գյուղին տրամադրված գումարները օգնություն գյուղին ծրագրի շրջանակներում բնակչության համար փոքրիշատ է թեթևացնում է սոցիալ-տնտեսական հիմնախնդիրները։ Այդ իսկ պատճառով պետության կողմից նպատակահարմար եղավ վերսկսելու այս ծրագիրը։ Գիտեք ինչ, այս օգնությունը գյուղի ծրագիրը արդեն այս տարվանից հսկսեց աշխատելը, առաջ գիտեք որ մի երկու տարի այս ծրագիրը չկար, ժողովուրդը բողոքում էր, ասում էին որ այդ փողը իհարկե քիչ էր, բայց գյուղի համար առաքին ուրեմն խնդիրներ կար, որ որոշվում էր։
Այդ հարցը ուրեմն կառավարության կողմից կա, հիմա ավելի մի քիչ խստացել է, որովհետև եթե առաջ չէին հարցնում ժողովրդի կարծիքը, հիմա ոչ թե մենակ կարծիքը, նույնիսկ այդ կարծիքը հարցնելու որոշումը կայացնելու համար նրանք մասնակցում են ուրեմն այս Կալասավանյային, դուք այսօր տեսաք Ալաստանում, որ 90%-ով նրանք ուզեցին այդ գումարը 16,000-ը ծախսեն ջրի համար, որովհետև ջրի պրոբլեմը Ալաստանում շատ է։ Երևի այս ծրագիրը քանի գնալով ավելի ուրեմն մյուս տարի շատանա, որովհետև այսօր մեր վարչապետը, կառավարությունը իրանք տեսակ, որ սկզբում քիչ էր, հիմա 2 անգամ կրկնապատվեց, ու ուզում եմ, որ մյուս տարի ավելի շատանա այդ ծրագիրը, ու սա օգուտ է իհարկե գյուղին, որովհետև մենք որ ասենք հանդիպում ենք ժողովրդի հետ, մարդիկ ասեն ուզում են կամուրջի վրա 2000 լարի ծախսեն այդ գումարը, դժվար է գտնելը, կամ ասենք կրիշի հարց կա շիֆերի փոխելու, կամ ասենք ջրի ինչ որ մի 100-200 մետր խողովակ պետք է փոխել, ու էլի այդ փողը չկա, ու այդ փողը իրանց համար շատ գյուղեր ժողովրդի գոհ է, բայց հիմնականում, որ այս գյուղեր անցանք, հիմնականում էլի ջրի հարցն է, ջուր են ուզում, ու հիմնականում ծախսվի այդ իրանց խնդրած ծրագրի վրա։ Ալաստան գյուղում խմելու ջրի հիմնախնդրից բացի կան մի շարք այլ խնդիրներ, կենսակերպի բավարար պայմաններ չլինելու հետևանքով արդագաղթն Ալաստան գյուղում բավականաչափ իրեն զգացնել է տալիս։ Մենք ավելի նորից ունենք խնդիր ոռոգման ջրի, ոռոգման ջրի համար խնդիր ունենք։ Մենք մեծ խնդիր ունենք Տեսկի Սադին, այսօր վադրությամբ Տեսկի Սադին գործերը ճիշտ է կընթանա, բայց ունենք այդ խնդիրը նորից։ Այսինքն կընթանա, խնդիր ունենք, իշտ է նշանակում, եթե վերանորոգման աշխատանքները։ Մենք ունենք 5 հիվանդանոցը, որ նոր վերանորոգել էին, այսպես քանի տարի առաջ, այդ թիմի 5 հիվանդանոցը նորեն ձևափոխվի, դարձվի Տեսկի Սադի համար։ Շենքը պետք է ձևափոխվի, ու այդտեղ ահագի նորից ռեմոնտի գործեր կա էլ վերանորոգման։ Այդ հարցը շատ ոնց է կադրված էլի, այդ հիվանդանոցը կոմունիստներն փլուզումից ես կողմ, այդ հիվանդանոցը չի աշխատի, այդ հարցը միշտ դիմել են ամեն տարի, բայց դե պատասխան չկա, չկա։ Երևի կենտրոնական, չեմ գնա այդ կոնկրետ ես ասա, այդ չեմ գնա կոնկրետ, հա։ Մենք այդ հարցը բարձրացանել ենք 20 տարի, իզնից առաջ է բարձրացանած, ոչ թե մենք ենք այսօր վադրության բարձրացան է, 20 տարի այդ հարցը բարձրացանած, որ հիվանդանոցը շենքը վերանորոգվավ, այդպես է չաշխատվավ, այդպես մնաց փլուզվավ իմի էլ, այդ շենքը նորից փլուզվել է, իմի այդ շենքը գուզենք նորից սարքենք 6 սադի համար էլի։ Կաջե, օր այսօր կաջե արդագաղթը։ Դե երևի դուք հասկնաք, եթե լավ պայմաններ լինի, ոչ ոքը չի երթա, պայմանների համար կերտան ժողովուրդ, չեն գնա ապրի, աշխատատիղ չկա, օր այսօր տեսնեք ինչ կլեն, այս ինչ գիտեմ, դրա համար ժողովուրդը կերտան։ Հա, հա։ Այսօր վատրության մեր դրվոց 87 հոգի աշակերտ կա, 87 հոգի է, ես տեզը տեվյալները կսեմ մի քիչ, մեր գյուղը 18 թվին, իստից ուղիղ 100 տարի առաջ, մեր տեվյալները եղել է 2035 բնակչություն, 2000, բայց այսօր վատրության մեր գյուղը չէ մնացը 700, մեր դրվոցը եղել է 2018 թվին 215 աշակերտ, այսօր ունենք 80 աշակերտ, 87 աշակերտ, դուք ուրեմն որոշեցեք տարբերություն ինչ տարբերություն է։ Իսկ երիտասարդության զբաղմունքի բարեկամ ինչ։ Երիտասարդներն զբաղմունքի ինչ զբաղմունք չտա։ Մարզական։ Ունիք մի հատ կլուբը մի հատ տեղ գնաստեն, դեղ եք խաղան գշախմատը, հա։ Դրվոցը սպորտ սալ ունենք, վոլեյբոլ կխաղան։ Ճանապարհը դուք ավելի լավ կտեսնեք, դուք կերտակ կուկակ, թե ինչ վիճակի է մեր ճանապարհները։ Աստի ճանապարհներ տեսնիք ինչ խոստումները ու կադարվի գա։ Ես տարի մինչև խանդոգը լենա, մինչև 20 թիվներ մեզ են խոստեվեր, որ մեր կուգասնի։ Բայց մինչ այդ մենք ճանապարհ չենք ունեցել։ Ալաստան գյուղից հետո պատգամավոր Հենզել Մկոյանն ու մունիցիպալիտետի ղեկավարները կարճատև հանդիպում ունեցան Բարևան գյուղի բնակիչների հետ։ Բարևանցիները ներկայացրին իրենց ուզող հիմնախնդիրների մասին և միաժամանակ գոհություն հայտնեցին վաճառվող կարտոֆիլի արժեքի մասին, որնի տարբերություն անցած տարվա այս տարի գոհացնում է հողի աշխատավորին։ Ձեզ ձեր շնորհակալություն, հաջողություն։
Իսկ հարևան Օրջա գյուղում, որտեղ ևս կարճատև հանդիպում կայացավ, օրջացիները ներկայացրին իրենց ուզող առաջնահերթ հիմնահարցերից մեկի՝ ռոռոկման համակարգի խնդրի մասին։ Մեն տակը վերան 10000 լարու ծախսով այդ միասին մեր կանալին, կանալն է գա։ Եթե փերեք այդպես են, ինչ որ գուզեք, էլի ուշ չէ, կարելի է փոխել։ Համաձայն եք, կեղով որոշեցեք։ Բարև ժողովուրդ ջան, բարև, բարք մոդի։ Տանը այսօք եղած են զանը ջարենգե, այս տարի գալու։ Դասա առաջարկությունը կարող է համաձայն են փոխելը հեշտ է։ Այս տարի գալու եմ թոներով եղածի խնդրին։ Ջուրորալի գեմ ուր դես քո քարի։ Կիլո 10000 լարին էլի կորս համաժողովին։ 10000 լարին բոլի երիկ։ Օրջացիների կողմից այլ հարցադրումներ եւս հնչեցին, այդ թվում ավտոտեքսնման ծառայության մասին։ Պատգամավոր Հենզել Մկոյանը հավաստիացրեց, որ այդ հարցը արագորեն կարգավորվում է ի բարօրություն ժողովրդին։